Xiaomi Mi 11 ենք բացելու Mi account-ից։ Ով ունի Xiaomi կամ Redmi, գիտի Mi account-ը ինչ ուժեղ защита է, որից ազատվել հնարավոր չէ, չի թողնում ընդհանրապես հեռախոսը օգտագործես։ Ու եթե օֆիցիալ տարբերակով ես ուզում, որ բացվի, իսկ օֆիցիալի իմաստը այն է, որ բացելուց հետո կարելի է сброс կամ обновить անել, ապա հեռահար տարբերակով էլ է հնարավոր այս ամեն ինչը կազմակերպել։ Նայեք, ոնց որ այս դեպքում заказից հետո ուղղակի կպցնում եմ Wi-Fi ու կնոպկաների միջոցով перезагрузка եմ անում։ Քանի որ ինքը չի թողնում, որ այս վիճակից անջատենք, միացնենք, հետևաբար կնոպկաների միջոցով արհեստական перезагрузка ենք անում ու արդեն կմիանա ու էլ ոչ մի կոդ մեզանից չի ուզելու։ Այնպես որ նմանատիպ հարցեր եթե ունենաք, կարող եք դիմել մեզ։ Բացելուց հետո պարզ դարձավ, որ Google account էլ կա իրա վրա, այսինքն մի հատ էլ FRP պիտի արվեր, ինչը նույնպես, եթե հեռու եք մեզանից, հեռահար տարբերակով կարելի է նաև FRP-ն անել Xiaomi-ների։ Հիմա ինքը միանա, վերջնական տեսքը գնահատեք ինքներդ ու եթե դուր եկավ, մի հատ պուջուր լայք կտնեք ու կոմենտների մեջ նշեք, տեսնեմ Xiaomi-ների որ մոդելն եք ամենաշատը սիրում ու որ մոդելի բացման պրոցեսը կցանկանայիք տեսնել։ Այսքանը, աշխատում ենք Գյումրիում, Շահումյան 208 հասցեում։